Central Bank'a gelin artık. Սիրտս խմել ազում, բայց ոչ կրպանումս փող կա, ոչ էլ տունը խմելու բան ունեմ. Ա ի՞նչ անեմ։ Չէ թանեն հարամո ենց տունը։ Ավ տղայա, սիրված տղայա, տո հյուրասերել տղայա, կարգին տղայա։ Ոնց էլի մի 100 գրամ բանկտակ խմեմ։ Արի լեկենա։ Շոկա, շոկ։ Հա, ահա որ շոկա։ Ասում եմ, ինչեվ 48 աստիճան ըլնելու է վաղը։ Հա։ Եմ այն ասեցիր կոֆե դնի։ Էմա։ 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 Կոֆեն ինչ եղա։ Հիմա բերում եմ, արա։ Հա։ Հերախոսներ։ Ես Աշոտ ջան։ Հերախոսը զնգած։ Շնորհակալություն։ Էմա լավ օֆիա դնում Աշոտ ջան։ Լավ կլիներ, լավ օղի դներ։ Հա, շատ լավ կոֆե, Արամ ջան, շատ շնորհակալ եմ։ Հաջողություն, շատ, շատ լավ կոֆե, հաջողություն։ Արմար, տես, Արամը կարգին տղա էր, երբ գնում էր տուն, մի բաժակ բան էր տնում, օղի էր տնում, կոֆե, այ ինչ անեմ, ինչ գնամ է խոստիկ ես տուն, է կարգին մարդա, տարիքով մարդա, ոնց էլի մի բաժակ, մի բան կտնի էլի սեղանին, ոտեն չի, հին մարդա, արի գնամ ինչ կլինի, կլինի։ Ya Haşat Can, bari. Ahmet Zek. Nasıl yapayım? Ağo Can, yerku bacak, naf kofe. Esrope. Ha, şuna kalın. Ah abi, antir kofe adın. Eli kofe? Eli kofe çalak mı? Շատ շնորհակալ եմ, Արմեն ջան, որ քեզ տեսա, ուրախ եմ քեզ տեսնելու համար, առողջություն եմ ցանկանում, կոֆե! Կոֆե! Հա՞, մարդ էր կոֆեից մեղանա։ Կոֆե։ Այմ որտես Կոստիկյանը կարգին մարդ էր, իշկա տուննեղել եմ, ողի է դրել, բանա դրել, կերել խմել ենք, ուրախ կոֆե։ Կոֆի համարեք է հայք հասել եմ ստեղ։ Ինչ անեմ, լավ, լավ ես որ ես մի պաշատ իչա, որ չեմ խմել, լավ։ Գնամ են շարավ ես դու, շարավ են ավտղայ, շարավը կարգին տղայ, ինչքան եղել եմ չէ շարավ ես դու, ողին, կոնյակը, շամպայնը, կարեջ, գնացի շարավ ես դու, ավի չկա։ Դուրը բացեք։ Բարև լավա ջան, ես ինչ ես ամլիով։ Արե բաշտության, ասմ է մեր շոգին ոնց են խմում։ Թողլիք խմեն էլ եմ, մի կերը, ինչ այդ եմ։ Լսի, հաճամ։ Շոգին ոնց ես դիմանում։ Մի կեր, լովաճամ, ինչ ես ամլիով։ Չարս ինչ ամլիով։ Լսի, ձկան հետ ոնց ես։ Ձկան հետ, հա։
Արասա, որ ձկանանուն տվեց, որ եմ մի բանար կնա խամեմ էլի երևի, հա? Լավ եմ, լավ եմ, լովաճան, ձկանին շան լավ եմ, լովաճան, ես փոքր ժամանակի ձուկ սիրել եմ, ես կան ձկից բրով միջև ամենա մեծ ձկները սիրում եմ, այդ փոքր ժամանակ, ես կան ժամանակից պապամ ուրուշմ էր մի բան համսեր, ասում էր, ես տասը ծովորի, գոմար ձուկ կարեմ կուտե, ձկան համար մերնում եմ լովաճան, ձուկ ինքան եմ սիրում, ինքան եմ սիրում, որպես աշոտյան, այն ակվարիումի ձկներին, ես երկու հատ կոֆե տնեմ, հա, լով, կոֆե, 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 Չեմ առնա, շուշան լստում եմ եղ։ Հավասար չես նստում էր անդ, կիչ ես դրդում, կեն շատ ես նստում։ Տեղայնքից աշուտ, սխեմատիկ որեն, եթե մոտերաս մակերեսի ծեղանի, կո բաժակ ավրի պարցրա գտնում, կամ ինք, նամար լետպես ազգացվում։ Արի ես բաժակով էր խմենք, որ այդես վերջացավով ենք, խմենք մեր չխամելու կենացը։ Արի հերատ, ես որվանիս թողոն ենք խամել, չէ, պատկրաստես իշկան լաղ կստացվի, մեր հարգան պատիվը կվերականի հերանդ։ Բաղանից։ Հերատ, բոլոր Ես որվանից։ Չէ, Վաղվան։ Դե հերան, որ մնաց վաղվակ կարող խմեն։ Գիտես, այդ ես որվանից, թողնենք ու այն կյանքում չխմեն։ Լավ, լինեմ օբյեկտիվ, ես որ ամսի քանիսն է։ Ես որ 25-ը։ Ես որվանից։ Շնորհավորում եմ քեզ, ցանկանում եմ առողջություն, շնորհակալություն, հաջողություն։ Իսկապես, ինչ ենք քեզ խմելու մեջ։ Ինչ ենք քեզ մեկ հետ խմելու մեջ։ Վիճակներս։ Վիճակներս ա վիճակներ, իսկապես։ Ինչ ենք դա։ Դրմս գույն է, դես էս ինչ գույն ա քո։ Ապետ գույն ա, ծզվերի։ Հրա տեսրվանից մենք էս, չնայած որ աչքի չի խոմնա գույն է մի բան, չի։ Բայց քո գույնը, քեզ ա, քեզ ա։ Չէ, սենց լավը, հրան։ Ես է լավ։ Ուլուլուլում ինչ եք։ Ինքերը հիմա կարնեին, որ կոշիքները կարնեինք, տեսատ։ Խծիկ։ Կարնենք։ Շնորհավոր։ Համարդ հայ ես սա է։ Աշուճան, մի բավոր ասում ես պտի տենց էլ։ Ինքան ու։ Ինչ հա հարա։ Որը։ Ուսեց շիշա մեջ եմ ուծր լիկը բան ալըցրած, խմիչ կա։ Եմ որ հերվում նշմարվում, ա։ Հա, էտ ինչ հա։ Ող յաշոտ։ Հե։ Հա։ Ոնց է խմը մարդիկ ես ողին։ Մարդիկ վստում են բաժակների մեջ խմում են աշոտ։ Բայց լավ բան չի խմիչ կա։ Արի խմենք ուրիշի դեր չենք։ Չէ, մենք խոսքը տվեց, չէ, մենք տղամարդը չենք։ Դրա համար, մեր ձրենք հարվածը մեր վրա աշոտ։ Ինչի ուրիշը, մենք, չէ, մենք մեզ զողաբեր ենք։ Թա, հերան սատող լինի մեր չխմելու խուշ արձանը։ Բայց կտախանա։ Չեն խմում մեկը, տականմա տականա։ Բայց տախացած չխմենք։ Չխմում։ Ես մի առաջարկում եմ, որպեսի չեն գնենք տվայտանքների մեջ, այո, որպեսի բջջային շարժումը չհավարտվի, լեզվային թրթիրները կաններ իրաստեղը, առաջարկում եմ հենց հիմա, անհապաղորեն սա պահես, եթե ես սա գտնեմ, մենք սա կմպենք, եթե ես սա չգտնեմ, թող սենց մնա։ Խելոք ես, այ, հերաճան, այ, պահանեմ, պահեցիր,
Մի ոպե, լավ պահել։ Պահել ես? Լավ ես պահել։ Խորը։ Շատ խորն ես պահել։ Խորը չի հրան, ուզեն ես հեշտ։ Պատուն ես տեղ, ա՞ն։ Ես երկու ձերկից մեկի մեջ։ Միսան կկտնամ։ Հնետ կկտնես, որ ուզենած կկտնես։ Ես կարծում եմ, որ այն կտնվում ամ, այ ստեղ։ Ես կեզ խնդրում եմ, ես ուղղակի աղաչում եմ կեզ, լավ կենտրոնացի, ուշադիր, մի հուզվի ու նա իշեշի, որ ավելի կենտրոնացի, ես եվ ձերկով Kapitan Berlüt. Ayş. Lazar ya. Ez dueri ara ara ve kaşım enel iş boyu. İç ez kosu maymar. Yaz kamuk martım. Kaşelem, kaşumem, peti kaşem. Ez kombin. Aşıt o. Aselem kasem. Մի անգամ էլ քեզ վեր տեսնեմ քաշելիս, ես քեզ քաշեմ։ Ինչ կանես։ Կտանեմ, կնստեսնեմ։ Տանես, կնստեսնես։ Նստեսնում ես, նստեսրով, կապիտան։ Տաղես կքաշի։ Յա։ Դղը տեղը կնստեսնեմ։ Ты хусал кенеста стенс? Марта сол. Тар. Тор то хусал не стетра. Тор эске каши. Ой тенс. Тор эл так кенеста стен. Ай цавет тан. Հալա մինչև թորիս դեստեսնես ես դուս կգամ ծավը տանը։ Հին ծիրուն թուտակը։ Պապա, թուտակ արելի։ Լավ է, թուտակի չես, Սուսաննա ջան, ինչի տապեց, ծավը տին։ Լավ էլի։ Չէ, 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 Սուսաննա ջան, ինչ արժես թուտակը։ Թուտակը, քո համար, ախպեր ջան, ես սիրուն բալիկի համար, $300. Ահա, $300, այլ որ հարստանամ, առնել եմ, երկու հատ եմ առնել, միա դրանից միատել եմ սիրուն գույներովից, առնենք երկու հատ թուտակ կրում ենք, լավ, ավեց։ Դե որ տենցա, պիսիկ ար։ Պիսիկ ինչ ես ար։ Հա մարդը պիսիկի բողկը, դա հողոց է լիկը պիսիկը, ուզվոս մի 50-ատ ավակին տամին կուն։ Մարդ պիսիկի բողկը տա կարմը։ Չէ, ես երբ կո իմացած քաղաքի փողոցային պիսիկներից չի։ Ես պիսիկը, գրքի մեջի պիսիկա։ Բա, հլը սրա մորդին նայի, հլը դրա մորդու խաղերը նայի, եսի գիտես իշկ պիսիկա։
İşte alı poker ha. Bir geçmek nereye zızmım alı, zerçi dalı. Ben nensa vahatırı boş mu yat çeyreğim bizde. Pisik ne çağırsın? Pisik yaşam ha. Tasnayın dolar. Tasnayın dolar ha. Pisik ne suzum? Ha. İskin geç akılını var, araba da gank versin ha. Egab, araba da gank anpaymak versin. Arkadan susun. Egab, hacı olsun. Bari Önger Can. Bari Akber Can, bari. Egan, pişmez var öyle kere kuvvet Egan. Sen pisi kıpahı araba da gıgan kıtanım. Hatatek tanımım. Tastik dolar, çe asir? Çe, Akber Es. Bak çe, bayış kan. Es orası pisi karşı ile kar tastik dolar. Çi? Çi, çi. Ere karatıl neyreli. Araba da eka hantı bahsetti. Sen ama 15 dolarınız pisika. Ha. En iyi rekar dolarınız tutakin geri lan. Bavur voçile çengap. Emin hak et ander voçile mi soğurur? Աստվածիմ հետա, ինչ ուզում ալի, գնացինք։ Դոնց համար կսան։ Համար կսան, հարցը։ Ոչ խարը։ Պրոֆեսոր Ուրեմն, ոչ խարը ընտանի կենդանի է, ոչ խարը տանում են համարները, տանում են սարերը, որպեսի առատ նարսանի համել ով անդերպան, ոչ խարը մեզ ուրեմն ինչ է տալիս, կաթ է տալիս, ոչխարը մեզ միս է տալիս, ոչխարի կաթից ասեք կարակ են անում, մածուն են անում, կա, ոչխարը բուրդ է տալիս մեզ, դե պրոֆեսոր, ոչխարը մատավ է տալիս մեզ, եթե ոչխարը բուրդ է տալիս, այսինքն բուրդ ունի, ուրեմն ոչխարը նաև ոչիլ կունենա, չէ պրոֆեսոր, ոչիլը շատ հետաքրքիր կենդանի է, ոչիլը հիմնականում լինում է բրդի մեջ ու մազերի մեջ ու շատ արագ տարածվում է, ոչիլ որ նայում ես անզեն աչքով կարող չնկատես, բայց ինքան արագ է տարածվում, հիմնականում մազերի մեջ, նայում ես մակապարտեզ երեխեքին, մազերը բոլորի խուզած, որտեղ պատրաստվելուց, իրար ապուրվելուց, շփվելուց, ոչիլը մեկից ասում է մյուսը, այդպես արագ տարածվում է։ Մի տոմս եմ քաշել։ Քաշում։ Տոմս համար 20։ Համար 20, հարցը։ Ուխտը։ Ուխտը շատ լավ հարցը, խնդրում եմ։ Ուխտը, պրոֆեսոր, ուխտը անապատի կենդանի է, ուխտին հիմնական օգտագործվում է որպես փոխադրամիջոց, դե որտեղ անապատում ոչ մետրո կա, ոչ տաքսի կա, ոչ տրոլեյբուս կա, ոչ տրամվայ կա, հետո ուխտին չէ հիմնականում օգտագործվում, որտեղ ուխտը կարա երկար ժամանակ ծառայի դիմանա, երկար ժամանակ արվա ճուշկանի, ուխտին հիմնականում փոխադրամիջոց է որպես օգտագործվում, ուխտը ոչ կաթատայս, ոչ միսը տես, օրինակ այս տարիքի մարդ է պրոֆեսոր, իսկ այն ժամանակ տեսած կա, որ ուխտի միսը ուտող լինի, ուխտի միսը չի ուտում, ուխտը մեզ միս չի տալիս, բայց ուխտը շատ հետաքրքիր մի լավ բան ունի, որ բուրդ ունի ուխտը, պրոֆեսոր, իսկ եթե բուրդ ունի, ես եմ տեսածում, ապա ինչ կունենա, ինչ կունենա, ոչ ապրես, ոչ ինչ շատ հետաքրքիր կենդանի ու շատ արագ բազմանում է, ոչ կա անձեր աչքով չես կարող նկատել, բայց որ դայմը չէ ու շատ երբ ունեն ծառայ տարածքում, մազից մնում ես շփում, մանկապարտեզն են երեխաները, ապուրվելու ես երկար խառնել չէ, տանում ես սիրուն սիրուն երեխեքին, կաչարաստը, ինչ է մազերի համը, որ մի տոմս եք քաշել։ Տոմս համար 17։ 17, հաշվի։ Սենց եք գիտեի։ Ինչ, ինչ է ապրում։ Ձուկը։ Ձուկը շատ է հարցում չէ։ Ձուկը։ Տսրայի շտանա, պրոֆեսոր։ Ձուկը ասեմ, ասեմ, չասեք չի պարը։ Ձուկը ունակ ծովի ջրի գետի կենթանի է։ Ձուկը ոչ մեզ կաթա տալիս, ոչ կարակա տալիս, ոչ մածունա տալիս։ Ձուկը մեզ մենակ միսա տարը ձուկը ուզում վատը չէ, ունակ ես ձուկը նենց ուտել սիրում են, ունակ լավ խաշում են, կամ ասենք տապակում են, խորում են, բայց ձուկը մի բան է դուրս չի գալիս, պատ կենդանի չի, բնավորության մեջ միայն նենց գիծկը, որ ինչ դուրս չի գալիս, պրոֆեսոր, որ ձուկը բուրջ ունի, այ խրիկներ ունի, ինքը կարա ջրի մեջ չէ, բայց ապակա ապես գծում սատկում է, թոքեր չունի, բուրջ ունի, պրոֆեսոր, այ բուրջ ունի, այ դուրս չի գալիս, բայց որ բուրջ ունի նա չէ, պրոֆեսոր, բայց որ բուրդ ունենա, չէ պրոֆեսոր, ինձ ոչ ինչ ունենա, իսկ ոչ ինչ գիտեք, իշքը մանը ասել է, որ մենք գիտենք, չէ՞ տաբել, բայց որ մազի մազագը, մենք գիտենք, որ մարա տարած մամա կապը մենք դամ ներել եք, այն ոնց ասում եմ, մազը դրաշում ինչ-որ տարած, որ դուք ինքան պարամետրի եք ասել, ունեք ռոմը տարած, պրոֆեսոր, դա մեկի չէ, որ մենք էլ իշտ տարած դա
canım. Ինչի՞ ինքը մակարոն, մակարոն, մակարոն ունի 26 դեզը։ Եկ գնում խորոված քաբաբսուն։ Ինչի՞ է մակարոն ցերուցը։ Ո՞տեղ իրանք։ Մակարոն չունենք, Էվիկ ջան։ Քուրջան, դու լավ տեղ դու դելի։ Ի՞նչ դե։ Նա ելի նա քո ճաշակը։ Չենք ասում, թող էլի։ Մարբեջան, բարև։ Հաճո, բարև։ Ես սրանք դու ես սարքում։ Հա։ Մարբեջան, այդ մեր էլի ներվայն անում եմ։ Մարբեջան, մի հատ խնդրանք ունեմ էլի, ածրանի չես սարքի, բայց ինչ չափսից չես, ես քարակուսի ա պետք էլի, քարակուսի սարքես Մարբեջ։ Հա, քարակուսի թողի, փողին մնա։ Այս մետր ու կեսը, մետր ու կեսի վրա սարքի, հա Մարբեջան։ Հա։ Երբ կամ տանեմ Մարբեջ։ Վաղ առավոտ ժամը 11։ Վաղ առավոտ 11-ից տեղ եմ Վարպետ ջան։ Հաջող։ Վարպետ! Վարպետ! Հիշում ես որ մի քիչ առաջ տեղ էի Վարպետ։ Հա, հիշեց, հա։ Իմ որ քարակուսի դակավ էի պատվել տվել։ Հա, հա։ Վարպետ ջան, երանգյունի ապետ։ Ասես լավ չի, երանգյունի սարկես Վարպետ ջան։ Սարկեմ փողին մնա։ Այսինքն երանգյուն, այդ սիրուն է նայում, դրանից սարքեր, վաղ 11-ին կան, տանեմ Վարպետ ջան։ Ահա, արիտար։ Եղա Վարպետ ջան, ով 11-ին չկա, գա 11-ին։ Վարպետ, Վարպետ ջան, հիշում ես, որ մի քիչ առաջ եկա, ասի քարակուսի ու երանգյունի դարասակ, հիշում ես։ Հիշեցի։ Ես այդ տվել եմ Վարպետ, Վարպետ գնացի տվեք, ասի ձեր չի տալի։ Վարպետ ջան, մի հատ շատ մեծ խնդրանք էլի։ Կալուր, կարաս սարքես, կալուր դակա Վարպետ։ Այո, դու գիշ չես։ Ո՞նց եմ ապե։ Չոգիր։ Բայց կսարքես Վարպետ, կնոր։ Ուրջան, բարև ձեզ։ Դու ներվերի բժիշկ ես։ Այո։ Բայց ներդեմ ներվերի բժիշկ, մի չարար, այլի ցավը տանեմ, սենց բան չի լի։ Լսում եմ ձեզ։ Չեմ կարող անեմ քնել, ցավը տանեմ ես նա։ Կոնես կորել։ Ո՞նց։ Ախա, հենց ամեն ինչ եք ուղղում եմ քնելու, չէ՞։ Երազ եմ տեսնում, ու այդ երազից մեջ։ Հա, այո։ Երազից մեջ ամեն ինչ էլ էշերի հետ ֆուտբոլ եմ խաղում։ Պարզա։ Ուրեմն ես դեղ դուրս կգրեմ։ Հա։ Ու հենց այսօրվանից այդ երազները էլ չեք տես։ Այսօրվանից։ Բժիշկան թողնի վաղվանից էլի ցավը տանեմ։ Բայց ինչու՞։ Ախա ցավը տանեմ, ես որ ֆինալն է, այդ էլ խաղում նոր, հա։ Արի։ Մա։ Արի Փեսա ջան։ Արի։ Հա։ Հեչ լավ չէ։ Վախենա մեռնեմ, Փեսուս սախսի տակ գցեմ։ Չէ, վախենում եմ մեռնեմ, ձեր արձակուրդը փչանա։ Չէ, չէ, պետի ինձ հավաքեմ, պետի ինձ հավաքեմ։ Մամջան, տես բան միարը, ծավը տանեմ, տես բան միարը, Մամջան, արջի դու մեր պատճառով քո պլանները հետացկես, տես բան միարը, ծավը տանեմ։ Աշոտ, Աշոտ ջան, վախենա, շատ եմ խնդրում էլի, Աշոտ ջան, հանգարտ էսօր խմած չգավ, ցավը տանեմ, գոնե էսօր չխմես էլի, Շամեր ամիս ու տան բացում եք նալու, խոստացել եմ, պատրաստված կլինեմ, դուքս կսպասեմ, Աշոտ, այ Աշոտ տղա, որ խմել ես է, էլ ձերիցս չես բրծնում։ Դե հավ հասկացան դու։ Յա։ Ուրա։
Աշոտ, ես ինչ վիճակի ես այդ տղամ։ Այ մամա ջան։ Կրացիր, չէ լույսո, կրացիր։ Լսում եմ։ Եկեք ինձ չէ ողջաններս դեկի գողացել են։ Որտեղից։ Տնից։ Մտիլեն գոմից գողացել են տորել։ Դարված չունես։ Դարված ունեմ, բայց դուր չունեմ։ Դուր չունես, դարված չունես, կմտնեն կտանեն, բայց ի՞նչ կանեն։ Մեղը որ ես։ Շում գոնե բանն ես։ Շում չէ, ցավը տա, մին բողարս ուրսատքից, ողորմածիկը։ Բողարից հետո շում չեմ փող։ Դտենում է շում որ բայ կա աճար շունը, կլսեի որ գողը մտնում, մարդը մտնում, գոնե գոմի դուրը փակեր թե չէ։ Գոմի դուրը չէ։ Մի տարի ես լավ կախովի կողմի կունեի։ Չէ ոչ, ու լռվել էի տանդիրը։ Ես լոմով բանով մի ձևի ոցին չորթվեց, իդիտիլ մնաց։ Հիմա դենում ես, գոմի դուրը բաց, շուն չես պահամ, դարպասը բաց, բաց, գողը նը կտանեմ, մեղա որ ես, մեղկը քուննա։ Չոս կոծա, բայն գողը ես մեղ չունի։ Բարև եք Գերջան, շուտ արա, շուտ արա, լծվականի չի սկսել, շուտ արա, շուտ արա, Գերջան, շուտ արա։ Ապրես են Գերջան, աջողություն։ Գերջան, շուտ արա, շուտ արա, լծվականի չի սկսել, շուտ արա, շուտ արա, ծավը տան։ Շուտ արա, շուտ արա, շուտ արա, շուտ արա, կանի չի սկսել, լավլես են Գերջան, լավլես դու լավ մարդ ես, քո կենացը։ Հաջողություն։ Ասեր։ Բան լս ընկեր ճան։ Լսա, լսա կանի չի սկսե, շուտ անա։ Շուտ անա, այդ ավը տանեմ, շուտ կանի չի սկսե։ Լավ լես կո կենացը։ Սպասի, սպասի միրը բարիստեր։ Ինչ այլ։ Բապողը։ Սկսա։ Բալիկ ջան, մի ջուր բերես։ Հիմա ջուր կբերի աչիկս, դու շատ իր նայիր։ Վեր բալիկ ջան։ Այ, Հանի, բան, ոս են թամետվան, այ։ Ոչ ինչ, թո մնար։ Ինձ։ Թո մնար, ոչ ինչ։ Հայ տղա ջան, ոնց ես, հավանեցիր։ Ոչ ինչ, արիկ ջան, ճաշակով տնում եք, ոչ։ Դու մեջ է։ Բա։ Աղջկաս հավանեցիր։ Հա, արիկ ջան, ոչ չէր, բայց ոնց որ մի քիչ լավ չէր լսում, հա։ Ապրես։ Ապրես, ճիշտ ես զգացել ես, տղա ջան, ճիշտ ես զգացել ես, դա գիտես բայց ինչ առավելությունը, դա գիտես ինչ մեծ պլյուսա, որ կինը մի քիչ լավ չի լսում, կինը պետք է մի քիչ լավ չլսի, տղա ջան, կինը պետք է ամեն բան չլսի, կինը որ ամեն բան լսեց, գիտես ինչ կան դժվարությունների առաջ կան ես կյանքում, այդ շատ մեծ առավելություն, այդ շատ մեծ պլյուսա, տղա ջան։ Համաձայն եմ, հայրիկ ջան, չէ, բան չունեմ ասել, էլի պրոստը տենց թված, էլի ոնց որ մի քիչ լավ չէր տեսնում, հա։ Ապրես, Ապրես, ճիշտ ես դուք, այ դու ինձ դուր ես գալիս արդեն, այդ կարգին զգուշ, ուշադիր տղա ես դու, այ ես ուտես տղեք շատ եմ հարգում, Ապրես, բա պտի մի քիչ լավ, լավ չտեսնի տղա ջան, իմ կյանքի փորձի ցույց է տվել, որ կինը պտի ամեն բան չտեսնի լավ, լավ, ոչ պտի լավ տեսնի, ոչ պտի լավ հիշի, այնց, որտև, դա գիտես ինչ մեծ առավելություն է տղա ջան, գիտես ինչ մեծ պլյուս է։ Ահա, գիտեք Վարիկ ջան, բան չունեմ ասելու, էլի։ Ասա, ասա, տղա ջան։ Համաձայն եմ, բայց ոնց որ մի քիչ սիրում չէ, էլի, քիչ, էլի մեզ, մի քիչ, ճիշտ ասացեք, էլի։
Şat, şat var pes. İskape şat, şat iş, şat. Şat karkin tara ist, tara ça. Kadı sirun uma pet. Ay harazat kidim tet kader sirun çini. Vat harazat դժվարա սիրուն կին պայրը, դու գիտես ոտքան հեշտ է, մի տեղ ես կնում բոլորըն այմ է, դու նկատում ես, խանդում ես, ներվայնանում ես, կանիս ես դու գիշերները չես կնում անանցտան, կինը պտի սավարական լի, այդքան էլ պտի սիրուն չլի, տղաջան, այդ ամենամեծ առավելությունն է, այդ ամենամեծ պլյուսն է, տղաջան, Հարի ջան, գիտեք, բան չունեմ ասում, ճիշտ հասկացեք էլի, ուղղակի կոշիկ չեմ առնում, էլի ամուսնանում եմ, էլի, ճիշտ հասկացեք էլի, ոնց որ մի քիչ էլ կաղում ես, հա, քիչ Դա դու սարմանալի տղա ես այդ օրը։ Այդքան առավելության մեջ, այդքան պլյուսի մեջ, այդ բալի ջան, մի հատ մինուս էլ չէ լիցավ էր տան։ Աշոտ, Աշ, Հա, Էրեք հեռուստացույցով գիտես ինչ էին ցույց տալիս, ուրեմն Աֆրիկայում մի ցեղ կա, Այդ ցեղը սովորություն ունի, տղամարդիկ իրանց կանանց վաճառում են, ինչ, Աշ, պատկերացրում ես, որ մեզ մոտ այդ սովորությունը լիներ, ինձ ինչքանով կվաճառես, Դո ես քեզ նվեր կտամ, ցավը տամ, Սոքանջան, ես ի՞նչ նեղություն ես քաշել, ցավը տալ, արի, ես ի՞նչ ես ես սարը մածուն, Աշոտյան, մի հատ խանսարքի խնենք շոգա, ես լավ է, ես էլ ելակի մուրաբա եմ բերել, հա, շատ է, ես էլ տնական, լավ, Եղեգնաձորի մեղր, ագիտես, ավրի Սոքանջան, ես էլ ծիրանի ջեմ եմ եփել, թող երեխեքը ուտեն, էլ բաչկա, լավ, դենստի Ay Aşıl Can. Sokan çay, sokan çay, sokan tünem aşkara çöne. Edo, inç kaçka, sokan çan. Aşcan, ez ahçı kısura. Korcu ya, da çöke. Ya, ez kan uşanım, umuş. Ha, ha. Sokan çan. Ha, can. Ez, şat ez uzumun az mertanı. De, en kan mi çöp zızvat nem. Yok, ben çöste ştapım, çavet tam, miyat kofi hamin hurken ha. Ես ինչ ես անում։ Ոյ, ամբողջ գիշեր չեմ քնել։ Ինչի՞։ Ասում են չի, ամբողջ գիշեր կամ դու էիր խրացնում, կամ էլ նույն դրսի անտեր շունն էր հաճում։ Ոյ, չհասկացանք, բա ուզում էիր ես հաճայ այն շունը խրացներ։ Քուրիկ ջան, ես որ փողոցնա, ես մի 20 տարի նստած եմ, եղել նոր եմ, դուս եկել եմ, լեռնի մոռացել եմ, հա։ Տերյան։ Տերյան, նա ես ձի։ Այո։ Հրես ոնց ա փոխվել, շատ լավ է։ Մամա։ Հա ջան։ Երեխաները ոնց են լինում։ Ասեմ Բալիկ ջան, Մի քիչ մամայի ճիշտից են վերցնում, մի քիչ պապայի։ Առնում են իրար, այդպես է լինում։ Գուրիկ ջան, շատ կներես էլի ցավը տանեմ։ Այն հին ձևը էլ չկա։
diyor. Ba, urkşem. Kolik can, o zaman duenken şan urkçuğuna ziyaz patiyasam urkşem. Koç yaşako vur uzunmez kışıt, sabah tam, koyut aşkari zırnır gıga. Ayas vur jamanakin taksu var ortaya. Vorsat, kanıman hamı vakçı kırnızdın. Yüzün çi yarıştı, vur kışem, voz kışem, imçi yaşako vurur petka tanımayız, sabah tanım, makardakov. Տանենք մի քտոր հաց ենք ուտում, գնում ենք սաունայով, բանով։ Այսինքն ես ինչպես հասկացա, ես քեզ հիմա պիտի տանեմ մակարդակով հաց ուտելու, մի հատ էլ գնանք սաունա, մի հատ էլ մնացածին վրա ծևը տանեմ։ Ջան, ես պարապել եմ, անկեղծությամբ պարապել եմ։ Ես պարապած չլինեի, ազնվորեն կայկացնեի չեմ պարապել, ես այդ մարդ եմ։ Ոքի, շուտ մորանում եմ, այստեղ պարապում եմ, չէ սաղ գիշեր պարապում եմ, դուրս եմ գալի, երկու րոպե անցնում մորանում եմ, այդտենց ինչ ա կատարում հիշողության ասեց, ես չեմ հասկանում, պրոֆեսոր ջան, ինքան բաներ եմ մորանում, ինքան կարևոր բաներ եմ մորանում, որ շատ կարևոր է ինձ համար, մենակ սենց բաներ էի հիշում, ինքան բաներ էի հիշում, որ բոլորը զարմանում էին, ոնց եմ ես այդքան հիշում։ Դուք ոնց եք հիշում ուզում ես, պրոֆեսոր։ Տղա ջան, լավ չես պարապել։ Դու պարապել եմ, պրոֆեսոր, ես ու չեմ, ես որ պարապած չլի, ես այնպես տղա եմ, կասեի պրոֆեսոր, չեմ պարապել, այդպես անկեղծ տղա եմ ես։ Դե գիտես ոնց, եթե լավ պարապածել ես, չես մորանա, արի պայմանավորենք սենց, գնա աշնանը պարապես լավ, կասկ տասերի չէ։ Պրոֆեսոր ջան, աշտանը էլի գամ, ցավը տամ, ես այդ մարդը չեմ, ես մեր շնորհքով, հարկարկով մարդ եմ, աշտանը գամ, տենամ ոնց եք, ոնց չեք, ինչ-որ բանի նեղություն ունեք, չոր, ես այդ մարդ եմ, էլի գամ, բայց պրոֆեսոր ջան, ինչ գցեք աշտանը, մի հատ իրեք ա, նշանակի գնամ, էլի, հիվանդ տղա եմ։ Հիվանդ ես? Դու բա ինչ եմ է, պրոֆեսոր ջան։ Ինչ հիվանդ ես? Թոքապտ, պրոֆեսոր։ Սաթենիկ, իսկ գործնական պարապմունքը նորմալ հաճախել է։ Այո, ոչ մի բացակայություն չունի, շատ նորմալ հաճախել է։ Մի հատ իրեք դնենք գնա այն Հիվանդ տղայը։ Ոայ, շատ շնորհակալ եմ, պրոֆեսոր ջան, շատ շնորհակալ եմ, շատ, դուք ինքան բարի ազնիվ մարդ եք, շատ շնորհակալ եմ, պրոֆեսոր ջան։ Տղա ջան, շուտվանեց ես Հիվանդ։ Ասեմ, պրոֆեսոր, երեք անենց էի հազում, անենց էի հազում, արա ասի հաստատ թոքախտ կլի։ Աշ ջան, ես ինչ ես անում ստեղ։ Հարու ջան, մի երկու ժամ առաջ, եմ էր գագոնու սրժը, գրան զեկան տիով շատ սկանց, կմնա ջրի տակ։ Չո, ով մնաց։ Չէ ամ, ծավը տար, հրը դու շեն եք ես։ Տատո ջան, բարև։ Բարև Աշոտ ջան, ոնց ես։ Բարև Աստոր ջան, դու ոնց ես։ Ոչ ես։ Տատա ջան, մի խնդրանքով եմ եկել մոտ էլ շտապնի, հար դոլար փողապ եմ, բարքով, շուտ էլ կդեմ։ Դետի չարձա, Աշոտ ջան։ Ոն ես խո ցավը տամ, նգեր ջան, վայ։ Որ սենց որով մեկս մեկի չոքնենք, ինչքան ասի։ Հար դոլար։ Ընտրեմ աղպեր։ Շնորհակալ եմ, Տատա ջան, շուտ վերադարձնեմ։ Աշ ջան, իսկականից աշխատի, շուտ վերադարձնես, ցավը տանեմ, աղպերս։ Տատա ջան, ես որ ասի շուտ չէ, ես ունես բնավ, կարող է դրանից էլ շուտ վերես։ Ա, ես մեզ մարդ, շնորհակալ եմ։ Աշ ջան, չէ շտա, մարի նստի, նստի մի բաժակ մի որ նստա։ Չէ, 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 որովհետև այն անգամը մեկը եկավ ասեց երկու օրով, ես երկու տարի է չկա աղբեր ջան։ Ես էլ ծերը չեմ, ես որ ասի կբերեմ շուտ, ուրեմ շուտ կբերեմ։ Աշ ջան, գիտես ինչի համար եմ ասում, որ
վստահությունն ունի, բանն ունի, վաղը մի զով գաս 1000 կուզես, 1000 կանեմ կտամ, հասկանում ես։ Այս այդքան բան չեմ հասկանում այս ամբողջը։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ջան, աղբյուր ջան, աս ջան։ Հա, բայց իսկականից լուրջ ընդունի ես խոսքերս, վերջի փողն եմ տվել տան։ Աշխատի ինչքան հնարավոր է շուտ վերես, էլի աղբյուրս։ Հատ ջան, ես կծում դռնում եմ։ Սրանի չու չեմ կարատամ սարտանեմ, առես քո 100 դոլարը։ Ես ինչ ես անում, այ ախպես ես։ Հոնես աշոճան։ Այ, մեկ էլ են ռոզմի շորս, որ ծնումիս նվեր էին առել, հետ չհակա, աշկիս մնաս մեջը, գիտեմ, տղամարդես, ինչ է լեղնի, կարող է պսակվիս, բայց ուրիշի չտաս, չթողնես ոչ մեկը հակնել ռոզմի շորս, եղամ Ես կո բոլոր խնդրանքներն կկատարեմ, Լուսո ջան, երեխեքին էլ լավ կնայեմ, այն ռոզովի շորը դեռ ոչ մեկին չեմ տա։ Ախր որ գցես բռնես այդ շորս գիրա վրա չի էլ լինի այն Լուսո։ Բարլուս, բարև ձեզ, բարև ձեզ։ Էդ ի՞նչ գորգորոց էր գալի գիշերը ձեր տնից։ Ա, կինս էր Մոսկվա խոսում։ Քո տունը չի՞, տունը հեռախոս չկա, որ ձենը գլուխ դեր գցել։ Ջան, ես էլ իմ նոր տունը։ Ո՞նց էր։ Շատ դառնալ։ Այդ ծախս ես արել։ Հայց ես ինչ ես պատերը կլոր, բալկոնը կլոր, տանիքը կլոր, հատակը կլոր։ Ասեմ, Աբո ջան, էդ հատուկը արված։ Չի՞։ Այն ես տունը, որ սարքում էի։ Հա։ Ծոքաչես բաբա, Փեսա ջան, լավ տուն ես սարքում։ Ինձ էլ մի անկյուն կտաս, գգամ կապրեմ։ Օռ քեզ անկյուն։
Sağlık bana, bana bana hepsinden nereden kaste adam istedim. Bu sözü bir herhalde ki ya. Vay Los Angeles'e yorulunca, vay. Niye aydınız? Rıza Kırca damarınız. Ha? Vay be Rıza, vay. Anuş. Kuyrukcuğum. Kuyrukcuğum. Kis koşuk konuşsun. Jotanasın dolar. İyi. Vatsı nöftü irkusnil vikole, mirninkiz. Tanzitsin. Haş biçinim ne? Beşin mi taklıyoruz? Duru batır. Yüzül muta. Yaşkırtın kez duru tete zankta alçıka. Dima hangi skiçnek, dur skıgak, dur kıtetek, yaşkı batın, hangi zergörtü kanak. Egav, Tıracan, Batsara yesin, Luisi Martin. Kim garam? Tüm var çıkar. Papa nana durup agelen veres gınatsılın. Astrik! Siruş! Maryam! Siruş! Vontek! Teres İnçanım, Teres! Rako! Rako! Kalk! Rako! Rako! Rako-chan, miyaten!
Razvadnoy klyucha katseli. Margalit. Sıkko. Seronak ister. Այսօր մենք մայր հողին ազնեցինք մի լավագույն ընկերոջ, մեր հայ գրի ու գրականության ստեղծող, հորինող, Մեսրոպ Մաշտոցի անվանակցին, մեր ընկերոջը համագյուղացում, Mesrop Şirinyan'ın. İsmi ne? Erevansı ya. Erevansı? Vajik Sovata. Duhum İngel Can. Hani? Lava Güyn İngel Starek Can. Aktiva Güyn Xamoğ. Xamoğ Hutoğner İngel Uçan Karkarun Nerkayat Uçic. Lava Tanıki Hayş. Lava Tanıki Լավ մարդ, ոսկի մի մարդ, տղեք, բայց ազնվությամբ եկեք սեղանի վրա խոստավոր, մեր Մեսրոպի գերազմանակտի մակարդակով ընկերներով սարքենք, օրինակ ես, Երևանցի ջան, պապուս գերազմանը սարքի ախպեր, 70 000 դոլար փող նստա վրաս, բայց նա 60 տվողելի կտան տղեք ջան. Խմի դու Երևանցի չէ, խմի ցավը տանը, խմի ես էլ խոսալու բանն եմ, ինչ ես պատկաստում ինչ եմ կործրի ես, ես ընկերներ չեմ կարող անում պատկերացնեմ, որ կարող առավոտյան զարտնանամ, սովորության համաձայն ձեռս գցեմ հեռախոսի, որ համարը քաշեմ, Սագեն Մեսրոպյանց տուն, որ ասեմ, Մեսրոպ ջան, ինչ ես ասել, եթե մի բաժակ տենակ ինչ է կամ ու հանկարծ մի կանացի քնքուշ ձայն ինձ պատասխանի. Մորացար երեք, Մեսրոպին ընչին հազդեցին։ Մեսրոպը ոյլերս տանիչ, ու մեր այդ կասըն ընգերը, այդ համավ աղտերը, այդ ազդիվ ընգերը, վաղաճան է դուր! Այդ խորելած շուրտակը։ Շուրտու վաղաճան, շուրտու թոչը վարի մերնեմ կեզը, առածեն էլ մենք էսոր շատ ենք վարված. Վրա չի չաս խմում է, ախորա չի չաս խմում դու է։ Գիտեք ինչ, ես ընդարապես չեմ խմում։ Ոսման ընդարապես չեմ խմում, էլ է։ Մեր տարդը քիչ էր եմ էլ հեսի։ Աշոտ, ես է դրուս չես գարիս։ Դրամատություն չունեմ, Լևոջան։ Ինչ է հրեշ ու կնսել մինա։ Եսասը։ Եղը։ Լևոջան, դե մի դուրիշ մարդ չես։ Այդ հավը տնեմ, մետորդում տեսնեմ կինս։ Մետ անգլիացու հետ։ Բա դու ինչ ասիր։ Հանա ինչ պտի ասեր, ես անգլեր ենք իտեր։ Can, can, can.
Բարև ձեզ։ Կներեք, շատ կներեք։ Մի հարց եմ ուզում ձեզ տալ։ Ինչո՞ւ։ Ես մի կես ժամ այստեղ կանգնած ձեզ եմ հետևում։ Այս բոլոր տաքսիները երթուղային անցնում են, որ ոչ մեկը չեք նստում։ Միայն համբուրում եք ու գնում։ Չեք ասի, պատճառը որն է։ Քուրիկ ջան, երեք սրանցից մեկը զոկանչից խփել է։ Չեմ իմանում որ մեկն է։ Հենա մի հատ էլ եկավ, կներես սավը տանեմ։ Այսոնաճան, ես երեխա քնաստող եմ, բաղաչ ասեց կուսկել տուր կալից եմ, թովեց կնած։ Լանաճան, երկիմ կոմարազիր չեմ։ Չէ։ Չէ։ Լանաճան, ադասան եմ կոմար լանաճան։ Չէ։ Լանաճան, լանաճան, բարան կոմարազիր չեմ։ Չէ։ Որոս պաճան։ Բա ինչ անեմ, ազիր ճան։ Որոշում բան թող քնեմ։